Որտեգրած քաղաքականության մասին ձեր դիտարկումներն եմ ուզում լսել, մինչ օրակարգային հարցերին անդրադառնալը։ Փաստացի այն ինչ հնչում էր մի քանի տասնյակ տարի Թուրքիայից, այսօր նաև հնչեցվում են իշխանական տարբեր հարթակներից, ինչ դիտարկումներ։ Որը մեկ հիվիճակի ցեղասպանությունը կասկածի տակ առնել։ Տեսնեք այն հայտարարությունը, այնտեղ ամեն ինչ ասված է։ Նախագահ Տավուշում կատարվողի մասին տեսնում ենք, որ լուրջ ընդվզում կա տարբեր ձևերով, ցանցային պայքարով։ Մեր բազմաթիվ քաղաքացիներ հազարավոր միանում են Տավուշում պայքարին։ Ըստ ձեզ սա կդառնա այն հանրային գործընթացը, որը վերջ կդնի զիջումների այս պիրուետին իշխանություններին։ Դժվարանում եմ կանխատեսում անել։ Այս Տավուշի մասին խոսել եմ։ Բացի խոսելուց, նաև մենք ունեցել ենք մեր գործադիրման ուղի հայտարարությունը, այնտեղ ամեն ինչ ասված է։ Ասում են Հայաստանի տարածքից ոչ մի բան չենք տալիս, դա իրենցն է։ Դե ինչ ուզում են կարան ասել իրենց, ինչ կա, այսօր մի բան կասեմ, վաղը մի ուրիշ բան, վաղը չէ մյուսօրն էլ բոլորովին այլ բան։ Ասում են ամենապաշտպանունակ դիրքերը տալով ձեռք ենք բերում անվտանգային ռիսկերի նվազեցում։ Ինչ օրինաչափություն կա այդտեղ, ես տրամաբանություն չեմ տեսնում այդտեղ, բացարձակապես։ Տրամաբանության նշույլ անգամ չկա։ Մենք այդ մասով ենք հայտարարություն արել, այդ հայտարարությունում ամեն ինչ հստակ ասված է։ Իրավիճակն համարում եք Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացումը եւ ինչ տարբերակով։ Ես բազմաթիվ անգամ ասել եմ, այո, իրատեսական եմ համարում։ Ամենաճիշտ ճանապարհը եւ ամենամատչելի հասանելի ճանապարհը անվստահություն հայտնել։ Դրա ժամանակն էլ է գալու։ Ինչու՞ չի գնում քաղաքականությունը։ Բազմաթիվ անգամ մենք այդ մասին խոսել ենք եւ ես բոլոր լրագրողներին խնդրել եմ, որ եթե ուզում են ինձ հարց տալ, իմ նախկին ասածները պետքա նայեն։ Իսկ ձեզ թվում է, որ պատիվ ունեմ կամ երկու խմբակցությունները միասին կարող են դա անել։ Հասարակական ճնշում պետք է լինի նաև։ Այ ապահովեք այդ հասարակական ճնշումը եւ ձեր կարծիքով այդպիսի սուր հարցերը իրանց տվեք, տեսեք իրանք ինչ են պատասխանում։ Նախագահ, ձեզնից են ակնկալում, այն շրջանակները, որոնք ձեզ էին նաև մերժում, այսօր էլի ձեզնից են ակնկալում լսել լուծումներ։ Երբ որ ես տեսնեմ, որ շատ ակնկալողներ կա, լուծումներ իմ տարբերակ ասելու են։ Շնորհակալ եմ։